Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, ողջունում եմ մեր ալիքին նոր միացողներին, որոնց թիվը վերջին շրջանում գնալով աճում է։ Նախ ուզում եմ ներկայանալ, ես գրող, թարգմանիչ, դրամատուրգ Էդուարդ Մանվելյանն եմ։ Ձեզնից քչերը գիտեն, որ թեմաները, որոնց մասին մենք խոսում ենք, քննարկում ենք մեր հաղորդումների կամ ուղիղ եթերների ժամանակ, վերցված են իմ 4 հեղինակային գրքերից։ Ահա դրանք, ներկայացնեմ, հա, առաջին գիրքը Մայրամուտի եւ լուսաբացի միջև հայի ֆենոմենը։ Կորսված ժառանգություն, մեր երկրորդ գիրքը։ Ճանապարհ դեպի, այս շարքի երրորդ գիրքը, եւ չորրորդ գիրքը Մշուշոտ ճակատագրերի երգը, որը լույս տեսավ այս տարի գարնանը եւ պատմում է բացառապես հայ կանանց մասին։ Գրքերն ամբողջությամբ բոլորը փաստավավերագրություն են, պատմում են բոլոր ժամանակներում աշխարհի տարբեր ծայրերում ապրած մեր հայորդիների մասին, որոնց անունները մեր երկրում մեր ժողովուրդը գրեթե չգիտի, գրեթե չի լսել, մինչդեռ նրանք այսպես նշանակալի ավանդ են ունեցել, համամարդկային այսպիսի գործեր են արել։ Ուզում եմ ասել, որ գրքերը գրախանութներում չկան, սիրելի ժողովուրդ, դրանք ձեռք բերելու միակ տարբերակը պատվերներն են։ Ես հիմա ձեզ հեռախոսահամարները կտամ, ինչպես նաև մեկնաբանություններում կթողնեմ այդ ամենը, հա։ Նրանք, ովքեր կցանկանան պատվիրել սահմանափակ քանակությամբ թողարկված այս գրքերը, կարող են զանգահարել 098 90 63 78 կամ 096 99 62 62 հեռախոսահամարներով։ Եթե կցանկանաք կապ հաստատել դրսից, կարող եք զանգել +33 6 52 41 28 01 WhatsApp կամ Viber համարներին։ Հիշեցնեմ նորից, որ գրքերը թողարկվել են սահմանափակ քանակությամբ, սիրելի ժողովուրդ, եւ այն ամենը, ինչը մենք խոսում ենք եւ քննարկում ենք ալիքում եւ ուղիղ եթերների ժամանակ, վերցված են այս գրքերից։ Շնորհակալ եմ բոլոր միացողներին, բաժանորդագրվողներին, կհանդիպենք։